Պարոն նախագահ, դուք ձեր բացման խոսքում ասացիք, որ ԱՄՆ-ի ռազմավարության մեջ Հարավային Կովկասը ըստ էության նշանակություն չունի, բայց երեկ բանակի օրվա հետ կապված Փաշինյանը ասել է, որ մեր անվտանգության երաշխավորը ոչ թե բանակն է, այլ թրիփը, այսպիսի մի ձևակերպում է տվել, ինչպես եք սա գնահատում, այսինքն իրենք չգիտեն, որ ամերիկյան ռազմավարության այսպես Ինչ ասել, մի հատ էլ կրկնեք, որ մեր հայտարարությունները վաղուց չեմ որ մեր ըստ էության, որ մեր անվտանգության երաշխավորը ոչ թե բանակն է լինելու, այլ թրիփ, այսինքն այսպես մենք այս նախագիծը բերելով այստեղ Հայաստան, այսպես անվտանգ ենք դարձնում։ Թրիփը մեր ամենից մեծ անվտանգային սպառնալիքն է դառնալու։ Ես բացատրեցի ինչու։ Հիմա ձեր հարց։ Հարցը ըստ էության դա էր, բայց նաև մեկ ուզում եմ մեկ դիտարկում անեք, մինչ ասուլիսը սկսելը մեզ բոլորի շատ հետաքրքիր էր ձեր ասուլիսի հետնանկարի պատկերը, Արարատ սարը, նաև եկեղեցին, ինչ մեսիջ է սա, որտեվ եթե չեմ Հենց ճիշտ եք հասկացել ինչ մեսիջ է։ Եթե հնարավոր է ավելի լայն։ Նաև խոր վիրապը պիտի լինի։ Կա, կա, խոր վիրապներ կա։ Եկեղեցի, Արարատ, ուրեմն մեր խորհրդանիշներից չենք հրաժարվում։ Մեսիջը շատ ուղղակի է։ Ինչ վերաբերում է առաջի հարցին, իմ տպավորությունը այնպիսինն է, որ մարդիկ ի պաշտոնե պատասխանատվություն են կրում հարցերի վերաբերյալ, որոնցից բացարձակապես ոչինչ չեն հասկանում։ Բացարձակապես։ Յուրաքանչյուր երկրի անվտանգության երաշխավորը առաջի հերթին բանակն է, առաջի հերթին բանակն է։ Եվ ի դեպ, եթե դու ունես մարտունակ բանակ, ոչ թե պատերազմ սկսելու համար, հակառակ խաղաղություն ունենալու համար, քո մարտունակ բանակը քո կշիռն է մեծացնում հարաբերությունների ուրիշների հետ։ Ինչքան բանակը ավելի մարտունակ, ինչքան տնտեսությունդ ավելի հզոր, այնքան ավելի հետաքրքիր դաշնակիցներ դու կարող ես ունենալ եւ այնքան իրենք են արժևորելու քո դերը այդ հարաբերությունները։ Եթե դու քեզանից ոչինչ չես ներկայացնում, քո հետ ինչ ընկերություն անում։ Միջազգային հարաբերությունները այդ սենտիմենտները չկան։ Եթե քեզանից զրո ես ներկայացնում, քո հետ ընկերություն անի որ ինչ։ Որ ինչ, բեռ ես դառնում։ Ուղղակի չեմ կարող մեկնաբանել մի բան, որը իմաստազուրկ է։ Այսքան։